Իմ կարծիքով պարտադիր չի գնել բնական նորակառույց շենքում, որպեսզի ունենաք պանորամային ապակիներ, այլ կարող եք գնել նախկին Գայանե հանրախանութի շենքում, ժողովրդի լեզվով ասած Սիլաչիում, բնական։ Եկեք պատշգամբից տեսանը ցույց տամ։ Շատ հարմարավետ տեսարանն էլ Տիգրան Մեծ պողոտա։ Սա հյուրասենյակն է, ինչպես տեսնում եք, շատ ընդարձակ է, լուսավոր, արևկող, անկյունային դիրք ունի ամենակարևորը, առաստաղները բարձր, վաճառվում է գույք տեխնիկայով, միայն նկարները ու այ այս ժամը չի մնալու։ Տան մակերեսը 80 քառակուսի է, սա խոհանոցն է առանձնացված, ինչպես տեսնում եք, շատ հետաքրքիր նախագիծ է ու այստեղից տեսան ունենք արդեն բակային հատված, սա նախասրահի հատվածն է, էլի ընդարձակ, մեծ սանհանգույց լոգասենյակ ունենք։ Սա արդեն ննջասենյակի հատվածն է, այստեղ նախատեսված է զգեստասենյակ ու միանգամից գալիս ենք ննջասենյակ, որը հարմար չափերի է բավականին ու տեսան ունենք Տիգրան Մեծ պողոտա։ Ու ունի շոկային արժեք, ընդամենը 175 հազար դոլար։